Բեռնափոխադրող կազմակերպություն ենք, Էլասկո Էքսպրես։ Հենց հիմա մեր մեքենան վրացական տամոժնյա հիմա։ Թիֆլիսի։ Ասում են, որ պետքա բան արվի։ Հենց տամոժնյան սահմանակետում իրան արդեն ասել են, որ ձեր հարցը լուրջ է։ Մեր վարորդին չեմ անում, վարորդին ասել են, ձեր հարցը լուրջ է, եթե կոնյակով եք, ուրեմն ձեր հարցը լուրջ է։ Ու հաջորդ օրը տարել են բան, տամոժնյա, իրանց Գեզի տամոժնյա վրա Թիֆլիսի, մինչև այսօր դեռ փորձանմուշ էլ չեն վերցրել։ Ինչի համար է լուրջ, ինչով է Ասում են, պետքա էքսպերտիզա անենք, տեսնենք ձեր կոնյակի որակը որն է, բայց մենք ասենք չենք հասկանում տրանզիտ երկրում մեր կոնյակի որակը իրանց ինչին է հետաքրքրում, մանավանդ եթե անցակետում իրանք իրանց կնիքն են կախում, որ այդ մեքենան ոչ բեռնաթափվի, ոչ բեռնավորվի մինչև մյուս անցակետ։ Իսկ տեղում փորձել է ձեր աշխատակիցը պարզաբանում ստանալ, թե օրինակ տրանզիտ երկիրը որքանով է։ Ես ձեզ ասեմ, հիմա իրանց մոտ մի քիչ լեզվական նաև խնդիր է կա, որ շատ շատերը չեն խոսում։ Մեր վարորդը կարողացել է այս հինգշաբթի, ուրբաթ, շաբաթ, կիրակի, երկուշաբթի, այս 5 օրվա մեջ կարողացել է պարզապես պարզ իր թղթերը ում մոտ է։ Ոչ մեկ իր հարցին չի պատասխանում։ Թղթերը որտեղ են գտնվում։ Տամոժնյայում ես իմ ինչ որ չեմ կարող ասեմ որ ծառայության մոտ է, բայց գնացեք գտել է, լաշ է։ Հայաստանի կառավարությանը դիմել եք։ Մենք դիմենք Հայաստանի կառավարությանը, որ ինչ ան։ Դե նոր է մի անցած քառօրյային էր, որ էկոնոմիկայի նախարարը խոսում էր, ես լսում էի, որ փայլաթիթեղների բաների հարցերը իբր լուծված է արդեն, կոնյակը դեռևս չէ։ Իբր ընթացքի մեջ է, ես չեմ կարող ձեր հարցերին Իսկ պայմաններ կան այնտեղ վարորդների համար։ Օրինակ, եթե մեքենան կանգնեցնում են, վարորդը բնականաբար պետք է այնտեղ Դե մեքենայի մեջ մնում է վարորդը, ոչ մի սնվելու կամ ասենք Սնվել է իր հաշվին, այսինքն բեռնափոխադրողի հաշվին է, որ ապահովի մեքենայի համար։ Ես նոր մեր վարորդի հետ չեմ խոսել դեռ, պետք է իրանից այսօր փորձանմուշ վերցնեին, մեր մեքենայից։ Բայց այնտեղ մեր վարորդի ասելով կանգնած է մոտորապես 30-ից ավել մեքենա։ Մեր հայկական գինիներով, կոնյակներով։ Կան կայանատեղի համար գումար վերցնի։ Գուցե դա հենց Ես դա ձեզ չեմ կարող ձեր հարցին պատասխանել, որովհետև այդ տամոժնյան հիմա ես չգիտեմ իրանց մոտ ինչպես է, էլի։ Ռուսական կողմը, օրինակ, եթե վերցնում է, ամբողջը մնում է բեռնափոխադրողի վրա, այդ վճարումները իրանց մոտ վճարովի է, դե այստեղ երևի չէ։ Վստահ չեմ։ Իրենց հետ շփվում եք, իրենց ներկայացուցիչների հետ։ Զգում եք, որ հատուկ դիտավորությամբ փորձում են ինչ-որ խոչընդոտել, թե ուղղակի օրենքով ընթացակարգ։ Չեմ կարող ձեր հարցին պատասխանեմ, իրանց ներկայացնելով ընթացակարգ է։ Դուք առաջին մեքենան է, որ ուղարկել եք, թե արդեն մի քանի մեքենա կանգնած է։ Չէ, մեր ֆիրմայից առաջինն է, բայց այնտեղ ասում եմ, վարորդը շփվել է, այս քանի օրվա մեջ 30-ից ավել մեքենա է։ Երբ են կանգնեցել։ Անցած 5